Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ինչ պետք է արվի այս իրավիճակի հանգուցալուծման համար։ Ցանկացած իրավիճակ, ցանկացած, ուրեմն հանգուցալուծվում է զրուցելով, չէ՞։ Եվ որոշակի հայտարարի գալով։ Ինչ եք կարծում։ Զրույց Նիկոլ Փաշինյանի եւ Ոչ, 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 բնավ։ Ուրեմն մեր դատաստանները մեր տան մեջ պիտի լինեն։ Պողոս Առաքյալը այդպես է ասում, ասում է, ամոթ ձեզ չգիտեք, որ ուրեմն արտաքինների առաջ չպիտի դատաստան արվի։ Պատրաստվում եք արդյոք բարձրացնել կարգալույծ լինելով հարցը 10 եպիսկոպոսների։ Դա իմ բարձրացնելու խնդիրը չէ։ Որոշակի կա։ Ինչ եք կարծում, կքննարկվի։ Անշուշտ, եթե խնդիրը կարգալուծության, չգիտեմ, բայց այդ խնդիրը կքննարկվի այս վիճակը։ Առաջիկայում նախատեսվում է հոգևոր, ազգային հոգևոր ժողով։ Ես ազգային եկեղեցի, ազգային եկեղեցական։ Դա վեհափառ հայրապետն է, ես չգիտեմ, տեղյակ չեմ կարող պատասխանել։ Ստեղծած իրավիճակը կա։ Վստահաբար կա, վստահաբար կլինի։ Կգան։ Եվ հիմա նաև գիտենք, որ Շիրակի թեմի առաջնորդը կալանավորված է, նրա առողջական վիճակը։ Առողջություն իրեն, հիմա այդ փուլն է անցնում ուսումնասիրման, որպեսզի վիրահատեն։